Իմ հայրենակցի նախաձեռնությունն անսովոր չէ Սամարի, անսովոր է նրա հեծանիվը, որի վրա նա անգամ գիշերել է։ Ես ապարտանում եմ Մարկ Բրունեի մարդասիրական ձգտումներով, որոնք օգտակար կլինեն հայ մանուկների բարօրությանը։ Ես իմ ճանապարհորդությունն անսովոր կամ ինչպես դուք եք որակում սխրանք եմ համարում։ Ես ընդամենը հեծանվի ոտնակն եմ հրել։ Շնորհակալ պետք է լինել այն մարդկանց, ովքեր հանգանակեցին 10,000 եվրո գումարը։